Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Առաջ ընթացա դա հետադարձի։ Այո, շատ բողոք եմ, ճիշտ ասած։ Եվ պետք է անկեղծ ասած հանրային ռադիոյի մասին խոսքս, ինչքան որ հետևում եմ, ասենք, ինչքան որ հետևել եմ, համենայն դեպս կարող եմ ասել, ինձ որպես քաղաքացի, որպես այդպիսին ինք մեծ հետաքրքրություն չի կարողանում առաջացնել, հասկանում եմ, որ ֆինանսների հետ կապված նաև բնականաբար այստեղ ներկայացրեցիք, ասում եք, որ թեր ֆինանսավորում, եթե մի բառով ներկայացնեք, ապա այդպես կներկայացնեք իրավիճակը, ամեն ինչ հասկանալի է, բայց այդ պարագայում ինձ մոտ հարց է ծագում, արդյոք մենք ունեցած ֆինանսները կարողանում ենք արդյունավետ աշխել, օրինակ մենք ունենք շողակատ ալիքը, որը իմ տպավորությամբ, որը պետք է իրականացներ հոգևոր մշակութային, այսպես ասած, հեռարձակում պետք է իրականացներ, բավական միատար հեռուստաընկերություն է, որը միայն ներկայացնում է հայ առաքելական եկեղեցուն և միայն, այսինքն, բովանդակությունը շատ միատար է, բացարձակ չեմ կարող ասել, որ այն բազմատար մշակութային ալիք է, որը կարող է ներգրավել շատ ավելի հեռուստադիտողների, հա։ Հիմա եթե վերցնենք օրինակ ֆինանսների արդյունավետության տեսանկյունից, գուցե նաև եղած սուղ ֆինանսների շրջանակում կարող է վերաբաշխումների կարիք կա, գուցե մտածել եք այս ուղղությամբ, որ օրինակ ինչի համար, եւ խնդրում եմ հնչեցնել նաև գումարը, ինչքան է տրամադրում պետությունը այդ հեռուստալիքը պահելու համար։ Շնորհակալություն Տիկին Վարդանյան, հանրային ռադիոյի մասով որևէ բան չունեմ ասելու, բայց արդյունավետությունը միանշանակ կարող եմ պնդել, որ 4 ալիք և 4 անսամբլ մեծականակ հանրային ռադիոյի բյուջեի ծախսով են գոյատևում, դրանք ժողովրդիկների անսամբլն է, հնագույն երաժշտության Սայատնովա անսամբլն է, Թովմաս Փողոսյանի ղեկավարությամբ և Ռոբերտ Մաթևոսյանի սիմֆոնիկ էստրադային նվագախմբն է, Երվանդի Երզնկյանի ղեկավարությամբ Արևիկ մանկական անսամբլն է, Վահե Հայրապետյանի ղեկավարությամբ, և եթե հայկական ժողովրդական նվագարանների վրա ոչ ոք չնվագի, չլինի անսամբլ, այդ երաժշտությունը չձայնագրվի և չհաղորդվի, ի վերջո այդ գործիքները կդադարեն կենդանի լինել։ Հայտնի է նաև, որ ասենք մենք այդ ինֆորմացիան անընդհատ ստարում ենք, որ այս կրթօջախում, այն կրթօջախում, ասենք այս տարի չի բացվել այսինչ խումբը, օրինակ դուր հասավ, որ կանոնի ոչ մի դիմորդ կոնսերվատորիայում չի եղել, եւ ըստ այդ խմբերը, որոնք հանրային ռադիոյի բյուջեյով ֆինանսավորվում են, դրանք միակ, սա ես ինձ ասեմ, հա, երևի թե ավելի շատ ՅՈՒՆԵՍԿՕ-ի գործն է եւ Հայաստանի Հանրապետության։ Տիկին Վարդանյանը ասում էր, ավելի շատ գումար մնացած ոչ արդյունավետ ծախսերից տրամադրենք հանրայինին։ Ես ուզում եմ, իմ ասածը հենց դա էր, պարոն Շինյան, ես նկատի ունեմ, որ եթե օրինակ կա հեռուստալիք, որը առանձնապես ես վստահ եմ, որ ստեղից շատ քչերի մոտ է, օրինակ հեռուստացույցը միացրած լինում եւ դա լինում անպայման շողակատը, որովհետեւ գնամ միացնեմ շողակատը, հեսա կարևոր բան եմ նայելու այնտեղ, հա։ Այդ դա նշանակում է, որ պետությունը գումար է ներդնում եւ հանրային գումարներն է տալիս մի հատ ալիքի, որը առանձնապես ինքը իրան չի արդարացնում։ Ես մասով նաեւ հանրային ռադիոյի մասով էի ասում, որ որպես հանրային ռադիո, ես դեռևս նույնպես չեմ զգում այն հետաքրքրությունը, որը որ հանրության մոտ առաջացնում է։ Կարող է դա իմ սուբյեկտիվ գնահատականն է, եթե սխալվում եմ, խնդրեմ, բայց ինձ թվում է ձեզ մոտ ավելի ինչ-որ տվյալներ է կլինեն։ Հիմա իմ ասածը այն էր, որ եթե ունենք սուղ բյուջե և տեղ կա, որտեղ կարելի ասել ավելի արդյունավետ կարելի է ներդրում անել, օրինակ տեղ, ինչպես հանրային ռադիոն, որտեղ դա մի ամբողջ գերատեսչություն է, ոչ թե մի ալիք, և այդ ալիքի գումարով ենթարենք ավելի արդյունավետ կաշխատի հանրային ռադիոն, ապա ուզում ասել, այս համատեքստում մտածել եք նման վերաբաշխումների մասին, թե ոչ։
ոչ թե մտածել ենք, այլ մենք դրանով զբաղվում ենք ամեն օր, եւ ընդհանրապես արդյունավետ ծախսը դա շատ որոշակի գործողություններ են, որոնք մենք ուրեմն չափում ենք միջազգային ստանդարտներով։ Տեսեք, ես հենց հասկացա, հա, որ կարելի է օրինակ շողակաթը փակել, ֆինանսավորել ռադիոն, եթե չի հերիքում, հա, օրինակ։ Դա օրինաչափ գործողություն չի ընդհանրապես, որովհետև դա կառավարում չի, այլ պանիկայի մեջ ինչ-որ գործողություններ կատարելա, որովհետև դա կառավարում է նա, երբ որ դու անում ես բոլոր գործողությունները անհրաժեշտ ոլորտը պահպանելու եւ զարգացման հնարավորություններ տալու։ Այդուհանդերձ ես չեմ համարում, որ թե շողակաթը, թե ռադիոն անարդյունավետ են աշխատում, նրանք աշխատում են իրենց կարողությունների չափով եւ երբեմն նույնիսկ ավելին։ Շողակաթի վերաբերյալ, հանրային, ուրեմն մշակութային ալիքը, ես առիթ ունեցել եմ այստեղ ասելու, դա միջազգային նորմա, պարտադիր է, եւ այդ միջազգային նորմը այնպես չի, որ իրանք հորինել են մեզ համար, իրանք էլ են այդպես ապրում, եւ ընդհանրապես եթե մշակութային հաղորդում չլինի, մեր հասարակությունը կդառնա քաղաքական կուսակցությունների հասարակություն։ Մարդիկ պիտի կարողանան նաև հեռուստացույցից, ռադիոյից իրենց մյուս հետաքրասիրությունները կարողանան բավարարել։ Ես կարծում եմ ճաշակի հարցով չեմ ուզում ձեզ հետ վիճել, Տիկին Վարդանյան, դա շատ մասնավոր նկատառում է, լավ կամ վատ, եթե կա ավելի լավ, այդ դեպքում կարող ենք դիտարկել ավելի լավի ուրեմն ներգրավման հնարավորությունը։